Morgens und Abend, Mann. Եթե ոչլիջ ամես իսոցլ հայտը։ Հավա ամիս տարշախույի, սանդա սալատի, սաշեր են։ Հակարիս։ Հա։ Հայա, դետա մագի խմարդ հարի, մասի, այը կամիս է մեծ այը մասը, չամի էխլը խելիտ, է մասը դետ։ Իշին տիտեսի մեծ հ Աշկարը խեջ ավստով։ Դավոն, դավոն։ Այդ վաշը մեծ որ մուկցեմ դետա, այդի վաշլի այկ պատարա վաշլի։ Դեք այվ վաշլի մոգի տարա, բավում ու մալալ իմ ժավ է դետի։ Հա։ Մոյցա, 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 խող դետի նուրաս։ Ամեր կարշեմ ագում արդա, խող դա ագոտ ռամբա, բայի դերի գեմիցա, խող։ Դու ջերկի դե իպվեր ախնարը։ Այն հագադերը ուլասը ուաշսը։ Հանմետ է մետ սղարգադողությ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